Բարյոլիս ձեզ, սիրելի բարեբաշ հայրենիք, այսօր ձեզ պիտի ընթերցեմ հինեն քաղված նաև հուշմը, որ պատմվածքի վերածեցի դարիներ հետո։ Այդ դեպի Հայաստան իմ ուղևորության ճանապարհին տեղի ունեցած թեփքն էր։ Պատմությունը վերնակրած եմ Դիկրանագերդի Ծմերուգը 1976 թվականի սեպտեմբերի առաջին օրերուն էր, երբ հոգելույց դեր Քևորգ Ծայրակուն Վարդապետ Գարվիսյանի հետ խումբը բադանի ուսանողներ կարաշնորթվեինք դեպի Սուրբ Էջմիածին։ Ճանապարհին Դիկրանագերդի մեջ քնեցինք 37 կիլոգրամանոց ծմերուգը, որ այնուհետև քաշ քշեցինք մեզի հետ Բիտլիս, Սվազ, Էրզրում, Գարս, Անի, Ախտամար, քաղաք, մինչև որ վերջապես կարողացանք ապահովապես հասցնել Մայրավանք Սուրբ Էջմիածին։ Թե ինչեր քաշեցինք այդ խոշոր ծմերուգը ապահովապես իր դեղ հասնելու համար, Աստված գիտե։ Իր խոշորության հետևանքով կարելի չէր հնարավոր ցևով բռնել։ Բարեբախտաբար վաճառողը հնարքը կդավ եւ ստեղծեց մասնավոր փայդյա դուբը բռնակներով հանդերձ, որով եւ կարելի եղավ դեղափոխությունը դեղ, բայց այդ կանով հարցին լուծումը դեպատ չեղանք։ Այնուհետև ամեն անկրվանի բարդ գեինք հերթապահությամբ պահակ կանգնել ծմերուգի մոտ, որովհետեւ վտանգի հրու բայենք զայն։ Հոգելույց դեր Քևորգ Ծայրակուն Վարդապետ գուզեր յուրօրինակ նվերմը ներկայացնել վեհապարին եւ այդպես էլ եղավ։ Վերջապես ծմերուգը հաղթական մուտք գործեց վեհարաններս առանց բադուհասի։ Միայն այնքանը գիտեմ, որ Սրբալույս Միրոնի օրհնության արարողջան դոնին հաջորդող օրերուն հյուր եւ իսկոպոստեր ու պաշտոնադարներ քաղցրությամբ ճաշակած են մեր ցերկերու մեջ քաղցրացած համովցած ու հասած ծմերուգը։ Այս օրվանյանին, երբ ծմերուգ մո գուզեմ շալգել, նաև ինձ կտվի այնպես, որ շատ ծանր է։ Հետո գիշեմ անմոռանալի բեռնագրությունը, որ միայն գխանկարեր վարգյանով ավելիով ըմփոստելու համար Արևմտյան Հայաստանը իր պատմականությամբ ու քարերեն մեզի խոսող պատկամներով։